Հարություն Մկրտչյան, ուրեմն, ես ոնց հասկանում եմ, նաև մեր որոշակի ներգործությամբ, որտեվ ում սկսում են քրֆել, այդ մարդիկ ՔՊ-ում ինչ որ երևի գնում են, ասում են, տեսեք, ինձ էլ քրֆեցին, բան, տենց ինչ որ տենց, հա, զոհի ինչ որ բան են ստանում ու հիմա դառել է, օրինակ, Վաղարշապատի, ուրեմն, բան, համայնքապետի թեկնածու ՔՊ-ի կողմից։ Բացառապես ոնց ասում նրա համար։ Բա ինչ։ Արամ Զավենովնայի։ Արամ Զավեն, դե նույն ՔՊ-ն է, ինչ տարբերություն։ Հա, այսինքն Արամ Զավենովնան գիտես ոնց է։ Իրանք ոնց է, գնում են ասում են, ախպեր ջան, Նիկոլին ձեն տու, մարդը ասում է, արա, ձեռս կդրեմ, Նիկոլին ձեն չեմ տա, ներող, չեմ կարա, ախպեր ջան, դու իմ ախպերն ես, չեմ կարա։ Ասում է, լավ, ընկեր, լավ, հասկացա, Նիկոլին չես կարա, հեսա, Արամ Սարգսյան կա, Վազգենի ախպերն է, իրան գոնե տու։ Այդ տասովշիկը ունենում է երկրորդ հնարավորություն, էլի, եթե իրա տասովկեն չի անցնում այս մեկի դեմ, այն մարդ էլ ուժա վացքում, էլի, այսինքն մի հատ ուժը մերժել է, դե չգիտի, գիտի թե մի հատ մերժելով պրծնելու է այդ տասովշիկից, այն ասում է, լավ, ցավը տանեմ, գոնե դու չես կարա, հորս արավ, պետք է, էլի, գոնե, դրա համար յա ՔՊ, յա Արամ Սարգսյան։